Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ։ Գիտեք իհարկե, որ մենք հանդես ենք եկել սահմանից զորքերի հայելային հետքաշման առաջարկով, որպես հետքաշման կողմնորոշիչ նկատի ունենալով խորհրդային ժամանակների Հայաստանի եւ Ադրբեջանի դե յուրե հաստատված սահմանագիծը։ Բայց ուզում եմ իմանալ, որ բացի ամբողջական հետքաշումից, մենք հանդես ենք եկել նաեւ տեղային հետքաշումների առաջարկներով, Եվ այստեղ էլ սպասում ենք Ադրբեջանի արձագանքին։ Մասնավորապես երասխի հատվածում առաջարկել ենք, որ իրենք մի քանի դիրք ետ քաշեն մեր տարածքից, մենք էլ մի քանի դիրք ետ քաշենք իրենց տարածքից։ Այսպիսով երկուստեք կլուծենք վերջին 1.5 տարվա ամենաթեժ կետերից մեկի հարցը։ Ինչպես ասացի, սպասում ենք Ադրբեջանի արձագանքին։ Իդեպ վերջին մի քանի իրադարձություններից հետո մենք այդպես էլ չհասկացանք։ Ադրբեջանը ուզում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, թե ոչ։ Եթե ուզում է, մեր առաջարկները շարունակում են ուժի մեջ մնալ, եւ մենք պատրաստ ենք դրանց իրագործմանը անցնել ցանկացած պահի։ Բառացիորեն ցանկացած պահի։ Երասում հայկական կողմը ինչ ունի Ադրբեջանի տալու։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երբևէ խորհրդային տարիներին չի եղել պետական սահման։ Առավել եւս Նախիջևանի առումով բացարձակ չի եղել։ Այսինքն սա երբեք էլ չի եղել եւ չի, այսօր էլ չի պետական սահման Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Ինչ վերաբերում է այս հատվածին, Դուք հիշում եք, որ 90-ականների պատերազմի ժամանակ Ադրբեջանը մտել էր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, այս տարածքում ադրբեջանցները մի բան էլ առաջ են եկել երասխի հատվածում։ Էնպես չի, որ դա մենք ենք վերցրել։ Այսօր, եթե դու քո անվտանգությունը տալիս ես Ադրբեջանին, նշանակում է այս ամբողջ ճանապարհահատվածը, այստեղ երասխի խաչմերուկն է, երասխից մինչև Ելփին, մինչև Արենի, այս ամբողջ հատվածը դու փաստացի դնում ես հարվածի տակ։ Եվ որևէ հատվածում, որտեղ ադրբեջանցիները ունեն ելք եւ բարձունք ունեն իրենց ձեռքի տակ, այդ հատվածը կարող ենք ասել, որ միշտ ենթարկվելու է Ադրբեջանի կողմից սադրանքների, այնպես ինչպես հիմա երասխի հատվածում ենթարկվում է։ Երբ որ դու գնում ես երասխ, երասխով անցնում ես դեմ դիմաց, տեսնում եք, չէ, բարձունքի վրա Ադրբեջանի դրոշն է, այդ Ադրբեջանի դրոշը այնտեղ չպիտի լինի։ Դա ամբողջությամբ մեր բարձունքն է, բայց ադրբեջանցները այդտեղ եկել, դիրքավորվել են եւ այդտեղից ամբողջությամբ թիրախի տակ են պահում հայկական բնակավայրերը, տվյալ դեպքում երասխը, արմաշը եւ մնացած բնակավայրերը։ Դա պիտի ադրբեջանը այդտեղից պիտի հեռանան։ Եթե մենք խոսում ենք իրոք ազգային պետական շահերի մասին, ինչ պիտի ըստ սովետական տրամաբանության ինչ կարող է Հայաստանը հանձնել։ Ահա այս հատվածում, Ելփինի հատվածում, այս հատվածում սկսած Տիգրանաշենից մինչև Ելփին, այստեղ հատվածներ կան, որոնք ժամանակին 90-ականների պատերազմի ժամանակ մերոնք մի փոքր առաջ են գնացել, որպեսզի անվտանգային գոտի ապահովեն։ Հիմա իմ ունեցած տեղեկություններով դա ոչ թե նոր բան է, ինչ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, դա արդեն ամիսների ինֆորմացիա է, որ ահա այս հատվածում արդեն մերոնց ներքին կարգով հրահանգվել է, որ դա պիտի թշնամուն հանձնվի, Ադրբեջանին հանձնվի եւ այլն, դա մերը չի։ Այստեղ կա կարևոր մի բարձունք, կոչվում է Բագարսակ, ահա այս հատվածում է։ Եթե այդ բարձունքը մենք հանձնենք Ադրբեջանին, հիմա եթե ամբողջությամբ այդ տարածքը հանձնվի Ադրբեջանին, ապա դուք վստահ եղեք, որ Վայոց ձորի եւ Արարատի մարզերի ահա այս հատվածը հետեւյալ բնակավայրերով, սկսած Արենից, Ռինդ, Չիվա, Ելփին, Զանգակատուն, Տիգրանաշեն, հատկապես այս հատվածները ամբողջությամբ լինելու են Ադրբեջանի զինված ուժերի դիտարկման տակ։ Դա ինչ կարող է իր հետ բերել։ Դա կարող է իր հետ բերել լավագույն դեպքում ուղղակի դիտարկվել եւ ցանկացած ժամանակ ադրբեջանցի դիպուկահարը կամ ուղղակի հրաձիգը կարող է պարզապես ոչնչացնել այս բնակավայրերում ապրող մարդկանց։ Այդ դիրքից հանգիստ ադրբեջանցիները կարող են այս ճանապարհը, որը այս պահին Սյունիքի, Վայոց ձորի, Արցախի հետ կապող միակ ռազմավարական ճանապարհն է, եթե չհաշվենք Վարդենյաց լեռնանցքը, որը միշտ չի որ բաց է,
Այս ճանապարհը փաստացի դառնում է դիտարկվող եւ փաստացի ադրբեջանցիները կարող են այդ ճանապարհը պարզապես թույլ չտալ։ Ինքը դառնում է նույն կերպ, ինչպես Գորիս Կապան ճանապարհը։ Այստեղ մեր գլխավոր թիվ 1 վտանգը, որ ունենք, բացի այն, որ նշեցի, ահա այս Ադրբեջանը լրջորեն իր առաջ դրել է Տիգրանաշենի հատվածին տիրանալու խնդիր։ 2019 թվականից սկսած կոնկրետ գործընթացներ են տեղի ունեցել ահա այս եւ այս հատվածներում։ Նախիջևանին առնչվող մի դեպքում Երասխի հատվածն է, մյուս դեպքում Անգեղակոթի հատվածն է։ Երկու դեպքում էլ դրանք առնչվում են միջպետական ճանապարհներին եւ երկու դեպքում էլ սինխրոն համատեղ գործողություն է կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Հայաստանի Հանրապետությունը պետական բյուջեից գումար է առանձնացրել, որպեսզի հիմնանորոգի քանդի ասֆալտը եւ նորից ասֆալտի հիմնանորոգի, ահա Երասխից մինչեւ Եղեգնաձոր։ Ճանապարհին որոշակի հատվածներում, ահա այս հատվածներում Ելփինչիվա եւ այլն, մինչեւ այստեղ 19 թվականին հիմնանորոգվել է։ Քանդել են ասֆալտը, կարող եք ինքներդ ստուգել, քանդել են ասֆալտը եւ նորից ասֆալտ են արել, իդեպ բավական լավ որակի։ Սակայն ահա այս հատվածը 4 կիլոմետրանոց այս հատվածը, որը Տիգրանաշենի քյարքի հատվածը, որը խորթային քարտեզներով պատկանում էր Ադրբեջանին, որը 60-ականներին է նվիրաբերվել Ադրբեջանին։ Իդեպ դա էլ պատահական չէ, ինչու է նվիրաբերվել, որովհետև սա Հայաստանի այն վայրերից մեկն է, որը առավել շատ է հարուստ ուրանի հանքերով։ Զարմանալիորեն, եթե Google Map-ով եք նայում, այդքան հատվածը չի հիմնանորոգվել, նույն հին ասֆալտն է մնացել։ Նույն ժամանակահատվածում Ադրբեջանում, ահա այս հատվածից Նախիջևան քաղաքից մինչև Բջնակ գյուղը, կամ ինչպես ժամանակակից ադրբեջանցներն ասում են Բիչենեք, մինչև ահա այս հատվածը ադրբեջանցները նորոգել են 18 թվականին, իսկ ահա 19 թվականի նույն շրջանում, 19 թվականի հուլիս ամսին, այս հատվածում երբ նորոգում էր կատարվում, այս հատվածում Բջնակից մինչև Հայաստանի Հանրապետության այսպես կոչված վարչական սահման ադրբեջանցները հիմնանորոգել, զրոյից ասֆալտ են արել եւ ահա այս սահմանագծից 370 մետր հեռավորության վրա, 60-70 մետր կառուցել են, իդեպ հիմա էլ որ նայեք, դուք Google Earth-ով կամ Google Map-ով տիեզերքից նայեք, հնարավորությունները կան։ Այնտեղ կառուցված է բավական նոր շինություն, որը շատ նման է Մաքսակետի։